Մանկավարժական համալսարանի ռեկտոր Սրփուհի Գևորգյանի, պրոռեկտոր Մարիաննա Հարությունյանի եւ եւս 8 աշխատակցի գործը դատարանում է։ Քննությամբ հիմնավորվել են Հայաստանի Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանում 2024-ից 2025 թվականներին կատարված մի շարք հանցավոր արարքներ։ Հիմնավորվել է, որ համալսարանի ռեկտոր Սրփուհի Գևորգյանը նախնական համաձայնության գալով Մարիաննա Հարությունյանի հետ, ովքեր հանդիսացել են պաշտոնատար անձինք, համալսարանի ենթակայությամբ գործող Աղավնաձոր ուսումնական բազայի տնօրենի, տրանսպորտային բաժնի պետ Ներսիկ Մարգարյանի, ինչպես նաև արհեստակցական կազմակերպության նախագահ Էդիկ Գուլյանի օգտին ապօրինի գործողության այն է, նրանց կողմից, ինչպես հիմնադրամի, այնպես էլ բազայի կանոնադրության խախտմամբ ընդունվել են Աղավնաձոր ուսումնական բազայում հանգստացող անձանց, որոնցից ստացել են կանխիկ գումարներ։ Ուսումնական բազայում Գուլյանը եւ Մարգարյանը կազմակերպել եւ իրականացրել են անձանց հանգիստ, կանխիկ եղանակով ստացել են հանգստի կազմակերպման համար վճարված շուրջ 5 միլիոն 285 հազար դրամ, որը չի մուտքագրվել հիմնադրամի հաշվեկշիռ, այլ որպես կաշառք տրվել է Մարիաննա Հարությունյանին, որն էլ դրա մի մասը փոխանցել է ռեկտոր Սրփուհի Գևորգյանին։ Բացի այդ, պարզվել եւ հիմնավորվել է, որ համալսարանի ռեկտոր Սրփուհի Գևորգյանը եւ պրոռեկտոր Մարիաննա Հարությունյանը հանդիսանալով պաշտոնատար անձինք եւ նախնական համաձայնության գալով միմյանց հետ իրենց թողտվությամբ ապօրինի գործողության այն է համալսարանի դահլիճները եւ սննդի մատուցման կետերը առանց համապատասխան ծառայությունների մատուցման կամ վարձակալության պայմանագրերի կնքմամբ տրվել են վարձակալությամբ։ Կանխիկ եղանակով ստացած շուրջ 11 միլիոն 740 հազար դրամը չի մուտքագրվել հիմնադրամի հաշվեկշիռ, այլ դրանց մի մասը որպես կաշառք տրվել է ռեկտորին եւ պրոռեկտորին, իսկ մյուս մասը հափշտակվել է հիմնադրամին պատճառելով առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս։ Բացի այդ, կատարված նախաքննության ընթացքում պարզվել եւ հիմնավորվել է նաեւ, որ համալսարանի ռեկտորը եւ պրոռեկտորը նույն մեխանիզմով նախնական համաձայնության գալով համալսարանի գնումների համակարգման եւ մատակարարման կենտրոնի ղեկավար Շուշանիկ Անտոնյանի օգտին ապօրինի գործողության այն է գնումների համակարգման եւ մատակարարման գործընթացների խախտմամբ ձեռք բերված կանխիկ գումարները չի մուտքագրվել, ետ մուտքագրում չի կատարվել համալսարանի դրամարկղ, այլ դրանք որպես կաշառքի գումար տրվել է վերնշված պաշտոնատար անձանց։ Այս դեպքում գումարը շուրջ 2.5 միլիոն դրամ է եղել։ Քննությամբ նաև պարզվել է, որ համալսարանի առանձին աշխատակիցներ չեն հաճախել աշխատանքի, աշխատանքային պարտականությունները չեն կատարել, բայց ստացել են աշխատավարձ։ Տվյալ համատեքստում հարկ է նշել նաև, որ նրանց անմիջական ղեկավարները նախնական համաձայնության գալով միմյանց հետ կատարել են պաշտոնեական կեղծիքներ, այն է աշխատանքի հաճախելիության մատյաններում նրանց անվան դիմաց կատարվել է ներկա գրառումը, որն էլ հաստատվել է ինչպես նրանց անմիջական ղեկավարների, այնպես էլ համալսարանի պրոռեկտորի կողմից։ Այս դրվագով խարդախությամբ հափշտակվել է շուրջ 3 միլիոն 700 հազար դրամ։ Պարզվել է նաև, որ պրոռեկտոր Մարիաննա Հարությունյանը համալսարանի աշխատակիցներին առաջարկել է համատեղության կարգով պաշտոններ, որի պարագայում աշխատակիցների աշխատավարձը կբարձրանա։ Պայմանով, որպեսզի իրենց նոր աշխատանքից ստացված աշխատավարձի մեծ մասը որպես կաշառքի գումար փոխանցեն իրեն։ Նման պայմաններում Մարիաննա Հարությունյանը ստացել է առանձնապես խոշոր չափերի շուրջ 6 միլիոն դրամի կաշառքի գումար։ Համալսարանի ռեկտորը եւ պրոռեկտորը մեղադրվում են խոշոր եւ առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու, իրենց իշխանական լիազորությունները չարաշահելու համար, իսկ մնացած 8 աշխատակիցները կաշառք ստանալուն օժանդակելու, պաշտոնական եւ իշխանական լիազորությունները չարաշահելուն օժանդակելու, խոշոր եւ առանձնապես խոշոր չափերի կաշառք տալու համար։ Բոլոր մեղադրյալների նկատմամբ խափանման միջոց է կիրառվել բացակայելու արգելքը եւ պաշտոնավարման կասեցումը։ Կատարված նախաքննության ավարտին զուգահեռ միջնորդագիր է ներկայացվել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն, որպեսզի նշված փաստերը դառնան քննության առարկա, ավելի խիստ եւ անզիջում հսկողություն սահմանվի կրթական հաստատություններում եւ ձեռնարկվեն գործուն միջոցներ հետագայում նմանատիպ իրավիճակները կանխելու նպատակով։ Նախաքննությունն ավարտվել է մարտի 2-ին։ Քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Այն հաստատվել եւ ուղարկվել է հակակոռուպցիոն դատարան։ Քրիստինե Թորոսյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։